Սեղանին Տավուշի սահմանից Արցախի սահման հայրենիքը պաշտպանելու մեկնած զոհված տղաների գործերն են։ Պատուցման գործը կոնկրետ պարտադիր ժամկետային ցինցարայող Տավուշի մարզից Օհանյան Գոր Գագիկի, որը անցել է ամբողջ այդ նախապատրաստական փուլը եւ պատրաստել մոտորես կուղարկվի ցինցարների ապահովության հիմնադրամ։ Կողքի թղթապանակներում հարևան համայնքների Տավուշցի Գոր Օհանյանի եւ Բերթից Գևորգ Խաչատրյանի անձնական գործերն են։ Այստեղ բոլոր փաստաթղթերը արդեն ներառված են։ Պաշտպանության նախարարության սոցիալ-վարչությունը Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված շուրջ 2000 զինծառայողի գործ արդեն ուղարկել է զինծառայողների ապահովագրության հիմնադրամ։ Եվս մեկ բականակը դա մոտ մի 100-150 գործ հատուցման գործ մոտորերս կներկայացվի զինծառայողների ապահովության հիմնադրամ։ Մինչև այսօր 1000 պլյուս հիմնադրամը միանվակ 10 միլիոն դրամ է հատուցել վերջին պատերազմում զոհված 1111 զինծառայողի ընտանիքի։ Այս գումարից բացի 20 տարի ժամկետով պարտադիր ժամկետային զինծառայողների ընտանիքները կստանան նաև 200 հազարական դրամ աջակցություն։ Պայմանագրային, շարքային և ենթասպայական կազմի դեպքում հատուցումը ամսական 250 հազար դրամ է։ Մարտում զոհված սպաների ընտանիքները 300 հազար դրամ կստանան։ Հարազատները պաշտպանության նախարարությունը ներկայացնում մահվան վկայականը եւ դրա հիման վրա կատարվում են աջակցության ծրագրով նախատեսված գումարների փոխանցումը, ինչպես նաեւ բազային ճշգրտումներ են կատարվում զոհվածի տվյալների ընդգրկման հետ կապված, հետագայում այլ խնդիրներ չառաջանալու նպատակով։ Արցախում ապրող Հայաստանի քաղաքացիների դեպքում գործընթացը մի փոքր երկարում է։ Պատճառն այն է, որ նրանց անձը հաստատող փաստաթղթերը շատ դեպքերում չկան։ Հիմնականում վերաբերում է Արցախի Հանրապետության տեղահանված եւ Հայաստանում բնակվող քաղաքացիների զոհվածների ընտանիքներին, որոնց փաստաթղթերը երևի թե չեն պահպանվել իրենց մոտ, ոչ լիարժեք են։ Գործը լիարժեք դարձնելու համար սոցապվարչությունը մշտական կապի մեջ է մարդպետարանների ու զոհվածի հարազատների հետ, որ սոցիալական աջակցության փաթեթը հիմնադրամին հնարավորին արագ հասցնեն։ Հայկ Նավասարդյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։